Ողջույն Արագիր Նյուզի սիրելի հետևորդներ, եթերում ըստեյությանն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Գարեգին Չուքազյանին։ Բարև ձեզ, պարոն Չուքազյան, շնորհակալ եմ, որ հրավեր ընդունել եք։ Բարև ձեզ, Արփի։ Պարոն Չուքազյան, մոտենում են խորհրդարանական ընտրությունները, ԱԺԲ-ն հայտարարեց, որ մասնակցելու է ընտրություններին եւ հաշված օրեր են մնացել, այսպես եւ շատ շուտով պետք է ցուցակները ներկայացվեն կենտրոնական ընտրական հանձնաժողովում, արդյոք ԱԺԲ-ն որոշել է, թե ում հետ կհամագործակցի, քննարկումներ կան լայն ընդդիմադիր շերտի մեջ մտնելու, միասնական դաշինք կազմելու, թե ԱԺԲ-ն այնուամենայնիվ որոշել է ինքնուրույն մասնակցել ընտրություններին։ Այս պահին մենք հայտարարել ենք արդեն, որ ինքնուրույն ենք մասնակցելու եւ դա չի նշանակում, որ ասենք այլ ուժերի հետ բանակցություններ չեն ընթանում հնարավոր համագործակցության մասին, տարբեր կերպ կարող է համագործակցություն տեղի ունենալ, կարող է մեր ցուցակում ինչ-որ մարդիկ հայտնվեն, կարող է մենք որոշենք ուղղակի այլ ուժերի հետ որոշակի համագործակցություն ունենալ բուն ընտրական գործընթացների ժամանակ տեղամասարում եւ այլն։ ԱԺԲ-ն 2021 թվականի ընտրություններում էլ մասնակցեց եւ եթե չեմ սխալվում 1.5% ձայն ստացավ։ Ինչով է պայմանավորված նորից ընտրություններին մասնակցելու ԱԺԲ-ի որոշումը եւ ինչն է փոխվել ռազմավարության մեջ, որ մտածում եք այլ արդյունք է լինելու այս անգամ։ Նախ ես ասեմ, որ ԱԺԲ-ն որպես քաղաքական ուժ շատ տարբերվում է մնացած, ասենք, նախընտրական պայքարի մեջ մտած այլ կազմակերպություններից, նրան մեծամասնությունից, որովհետև կան ուժեր, որոնք ընթացքում էլ քաղաքական գործունեություն ունեցել են, բայց մեծ մասը ակտիվանում են ընտրությունից ընտրություն։ ԱԺԲ-ն այդպես չի, եթե դուք նկատել եք, ԱԺԲ-ի գործունեությունը անգամ ընտրություններից հետո բավական բուռն է եղել այս վերջի տարիներին, ես բազմաթիվ օրինակներ կարող եմ ասել, թե հանրահավաքների, թե բողոքի ցույցերի, թե ասենք նույն ապրիլ 24-ի հայտնի դրվագը, որը տեղի ունեցավ Աննա Հակոբյանի հետ, այսինքն դա ընտրությունների հետ կապ չունի։ Մենք քաղաքական ուժ ենք, մենք հստակ արտահայտված ծրագիր ունեցող, գաղափարներ ունեցող, ուստի մեր քաղաքական ասպարեզում լինելը կապված չի ընտրություններից եւ ընտրություններին մասնակցելը մեր համար ինքնանպատակ չի, որ անպայման մենք պիտի անցնենք կամ խնդիրը դրված չի այնպես, որ մենք չենք անցնելու, բայց նաև դրված չի, որ ասենք անպայման պիտի անցնենք։ Նախկինում չենք անցել, դա չի նշանակում, որ հիմա չենք անցնի։ Շատ հնարավոր է, որ մեր ժողովուրդը ի վերջո այս տարիների ընթացքում քաղաքականապես որոշակի հասունության հասած լինի, որովհետև եթե հիշում եք նախորդ երկու ընտրությունները, մեր ժողովուրդը խաբվել է։ Մենք մասնակից ենք եղել ընտրություններին եւ մեզ մեղադրում էր Նիկոլ Փաշինյանը պատերազմի կուսակցություն լինելու մեջ, չէ, խաղաղություն էր բերում մեր ժողովրդին, երբ որ 18 թվականին եկավ, ձեռքերը բարձրացրած եւ այլն, հետո 21 թվականի ընտրություններից, արդեն պարտությունից հետո, բայց այդ խաղաղության փոխարեն ինքը ինչ բերեց, ինքը պատերազմ բերեց։ Եվ ոչ միայն պատերազմ բերեց, այլև պարտություն բերեց։ Երկու անգամ էլ ինքը խաբել է ժողովրդին։ Երկրորդ անգամ խոստացել է, որ Հադրութը պիտի հետ գա, Շուշին պիտի գա, նորից ինչ եղավ, մենք աղետի առաջ կանգնեցինք, այս անգամ արդեն ցեղասպանական էթնիկ զտման առաջ կանգնեցինք, այսինքն այս մարդու ամբողջ խոսակցությունը մեր ժողովրդին խաբեություն է եղել եւ ցավոք սրտի պիտի ասեմ, ժողովրդի զգալի հատվածը խաբվել է եւ փոխանակ ձայնը տար մեր նման կուսակցությանը տվել է, ասենք, Նիկոլ Փաշինյանին։ Այդ իմաստով ես հույս ունեմ, որ մեր ժողովրդի հասունությունը այնքան կլինի, որ հերթական անգամ չի խափնվի այդ խաղաղության կեղծ խոստումներին, որը կա։ Եվ առասարակ մեր ասածը երբևիցե չի եղել, որ մենք պատերազմի ենք ձգտում։ Հակառակը մենք ասել ենք, որ պատրաստ լինելով պատերազմին դու հեռացնում ես պատերազմը քեզանից, բայց դա մեզ վերագրվել է որպես ռադիկալ ուժ, որը փաստորեն ձգտում է պատերազմի, այդպես չի։ Այսինքն մեզ փորձել են վարկաբեկել, խեղաթյուրել, իրենց ձեռքում ունենալով լծակներ, պետական լծակներ եւ նաեւ այդ խաբեությունը, այսինքն։ Հենց որ հիմա մեր մասնակցությունը այսօր մենք լրիվ ուրիշ պայմաններ ունենք եւ մեր ժողովուրդը հասկացել է ում հետ գործ ունի, ես հույս ունեմ, եւ այս ընտրությունների գլխավոր նպատակը մեր մասնակցության այս չարիքից ազատվելն է, որովհետեւ սա գիտեք, եթե Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության գլուխ, մենք գործ ունենք բացարձակ չարիքի հետ,
հայտարարված, այսինքն ինքը այս անգամ այլևս դիմակներ չի պահում, որ պիտի Շուշի բերի կամ Հադրութ բերի եւ այլն։ Ինքը հստակ թելադրված թշնամու օրակարգն է բերում եւ այդ սահմանումը, որ թշնամու հետ համագործակցող ուժ է Հայաստանում ձևավորվել, ամենադիպուկ սահմանումն է իրենց էության։ Դրա օտար բառն են օգտագործում կոլաբորանտ, չէ՞, կոլաբորանտ բառը առաջացել է երկրորդ համաշխարհային պատերազմում ֆրանսիական այն իշխանության, որը պատերազմում պարտվեց, Պետենի իշխանությունն էր, պարտությունից հետո իրենք վերընտրվեցին ֆրանսիական ժողովրդի կողմից, բայց հետո ֆրանսիական ժողովուրդը իր գնահատականը տվեց, դիմադրության ճակատ ստեղծվեց ի վերջո այդ երկրում, լայն դիմադրության, դա տևեց, միանգամից չէր, ֆրանսիացի ժողովուրդն էլ էր այդպես մոլորված, բայց հետո այդ ամեն ինչից հրաժարվեց, որ այսինքն իր ընտրությունը անգամ, որը տվել էր Պետենին, հետ բերեցին, դիմադրելով ի վերջո հետ բերեցին, հիմա նույնը մեր ժողովրդի հետ է, մենք այսօր պիտի հասկանանք, որ գործ ունենք մի օրակարգի հետ, եթե իրենք մնացին իշխանության, իրենք փորձելու են փաստորեն ոչ միայն պետականության, ֆորմալ պետականությունը, այսինքն անունով ոչի պետականությունը այն է, որ դու ինքնուրույն կարողանում ես քո անվտանգությունը, քո սահմանները, քո ով լինելը որոշել, իսկ այստեղ անգամ քեզ թելադրվում է, որ դու ասենք Արարատի մասին չխոսես, Արցախ բառը չարտասանես, գիրք չտաս եւ այլն, այսինքն այս ամեն ինչը եւ այդ ամեն ինչը փաթեթավորվում է իրական պատմական այդ կեղծ լրիվ խոսույթի մեջ, որտեղ որևիցե իմաստ չկա, որտեղ ամեն իրական պատմական է դառնում եւ պատմականից հրաժարվել հնարավոր չի, ուրեմն այսպես մանիպուլյացիա անելով մեր ժողովրդին խաբեության պրիմիտիվ այդ ժանագին պոպուլիստական պերաշկի ուտելով եւ այլն, արդեն հասկանում ենք, չէ՞, տեսնում ենք, որ անգամ փողոցներում մարդիկ ինչպես են իրեն վերաբերվում։ Պարոն Չկասյան, դուք էլ ձեր խոսքում նշեցիք եւ Նիկոլ Փաշինյանը պատեհ առիթներով ասում է, եթե հունիսի 7-ին մենք չընտրվենք, ընտրվի ընդդիմությունը, սեպտեմբերին լինելու է աղետաբեր պատերազմ եւ ՔՊ-ին անվանում է խաղաղության կուսակցություն, ընդդիմությանը պատերազմի կուսակցություն։ Նախ որտեղից Նիկոլ Փաշինյանին այդ ինֆորմացիան, որ հստակ ժամկետով նշում է սեպտեմբերին պատերազմ է լինելու եւ որքանով է բարոյական, որ երկրի ղեկավարը սեփական ժողովրդին շանտաժի է ենթարկում պատերազմով, ահաբեկում է պատերազմով։ Եթե կա նման պատերազմի վտանգ, անկախ նրանից ինքը կլինի, ինքը չի լինի, եթե ինքը գտնում է, որ սեպտեմբերին հնարավոր է նման պատերազմ, ուրեմն նա պետք է ամեն ինչ անի մեր ժողովրդին նախապատրաստելու համար նման պատերազմի, անկախ նրանից ինքը կլինի իշխանության թե ոչ։ Եթե ինքը չի բացառում նման հնարավորություն ու ոչ մի քայլ չի ձեռնարկում, նշանակում է մենք գործ ունենք դավաճանի հետ։ Այսինքն ստացվում է ինքը ասում է խաղաղությունը հաստատված է, խաղաղության դարաշրջանը, բայց միևնույն ժամանակ ասում է, եթե ես չլինեմ, պատերազմ է։ Այստեղ հակասություն չկա, այսինքն խաղաղությունը կախված է Նիկոլ Փաշինյան անձից։ Խաղաղությունը ազգերի պետությունների միջև մի կայունության պայման ունի։ Դա ռազմաքաղաքական հավասարակշռության գոյությունն է։ Ուրիշ խաղաղության պայման չկա, մնացած ամեն ինչը, եթե անգամ կրակոց չկա, պատերազմ չկա, չի կարելի երբևիցե ասել, որ այդ կայուն վիճակ է, որտեղ եթե խախտվում է ռազմաքաղաքական հավասարակշռությունը, ապա միշտ հնարավոր է պատերազմի վտանգ որևիցե երկրների միջև, որտեղ շահերը միշտ տարբեր են լինում եւ երբեմն հակադիր շահեր են լինում, իսկ մենք գիտենք այստեղ, որ մենք այնպեսի հակադիր շահերի կծիկի մեջ ենք գտնվում այս տարածաշրջան եւ ասենք դրա մասին չխոսել մեր ժողովրդին հոգեբանորեն չնախապատրաստել այդ դժվար հնարավոր պահերին, ինչպես որ չնախապատրաստեցին 20 թվականի պատերազմին, Արցախում, հիմա էլ Հայաստանի ժողովուրդը նույն ձևով այդպես մթության մեջ պահելով, այսպես գեղեցիկ խոսքեր ասելով չի, այլ կծելու կարողությամբ է, որ դիմացին իմանա, որ դու կարող ես կծել։ Ես չեմ ասում նախահարցակ լինենք։ Անկամ Արցախի հարցում մեր ուժը գտնում է, որ այո, մենք իրավունք չունենք երբևիցե հանել օրակարգից Արցախի հարցը, բայց դա միջազգային իրավունքի սահմաններում պետք է լուծվի եւ դիվանագիտական ճանապարհով այսօր ոչ ոք չի խոսում, որ ռազմական ճանապարհով մենք հիմա պիտի գնանք Արցախը հետ բերենք, բայց հրաժարվել
մեր իրավունքներից, այդ թվում նաև պատմական իրավունքներից, որովհետև հայկական հարցի խնդիրը չի փակվել աշխարհում։ Հիմա հայկական հարց ասածը մեզ մեղադրում են այն օրը Նիկոլ Փաշինյանը եւ իր շրջապատը, երբ որ ԱԺԲ-ի Արմինե Սախոյանին պատահաբար փողոցում հանդիպեցին, ուրիշ բան չգտան քննադատելու ԱԺԲ-ին, քան ասելու, որ իրենք Կիլիկյան ուզում են բերել հետ, հա։ Այսինքն այդպիսի սուտ, այսինքն ասում եմ, կարող ես մի հատ այնպիսի սուտ ասել, որ թագավորությանը կեսը տամ, այո, ինքը այդ սուտասանն է։ Մենք հասկանում ենք, որ իրավիճակը աշխարհում շատ փոթորկալից է, թե մեր հարավում, որտեղ հիմա ընթանում է պատերազմ, թե հյուսիսում, որտեղ ուրիշ պատերազմ է ընթանում, շատ բան փոխվում է, նոր աշխարհաքաղաքական ճարտարապետություն է ձևավորվում անվտանգային եւ այդ նոր միջավայրում պետք է անկասկած լինել շատ խոհեմ, լինել ողջախոհ, բայց երբեք քո սեփական իրավունքներից չհրաժարվել։ Իսկ այստեղ մենք ինչ գործ ունենք։ Մենք գործ ունենք ոչ միայն պետականության կորստի, որտեղ ինքնիշխանության կորուստ է, այն ինչ որ մենք տեսնում ենք, այն ինչից ինքը ուզում է հրաժարվել, դա ինքնիշխանությունից է ուզում հրաժարվել, որտեղ եթե դու անկախության քո հռչակագրից հրաժարվեցիր, դու հիմք չունես առհասարակ անկախության մասին խոսելու։ Ասում եք դա անկախության չէ, կոնֆլիկտի հռչակագիր է։ Դե խնդիրը հենց դրանում է, դու ինչից է ծնվել քո հանրապետությունը, ինչ նպատակներով է ծնվել, դու ինչ ունես, որովհետեւ ասենք առաքելություն ես տարածաշրջանում, ինչ ես ուզում ասես, ինչ ես ուզում բերես, քո ինքնությունը որտեղ է։ Մարդը ինքնությունից է հրաժարվում, հասկանում եք, պատմական հիշողությունից է հրաժարվում, արժեքներ, որտեղ գիտեք, եթե որևիցե ժողովուրդ արժեքներ չունի կամ հրաժարվում է իր արժեքներից, որևիցե դեպքում, որևիցե դժվարության դեպքում մոբիլիզանալու առիթ կամ պատճառ չունի, որովհետև ինչի համար է ապրում, ինքնասպան կարող է լինել, չէ՞, ինչպես մարդը, այնպես էլ ազգը։ Հիմա այս մարդը մեզ տանում է դեպի ինքնասպանություն եւ թմրացնելով մեր գիտակցությունը, որովհետև հիմա պատերազմ է, բայց մեր գիտակցության մեջ, մեր գիտակցության, հանրային գիտակցության մեջ պատերազմ է գնում։ Եվ այս մարդը ակտիվ պատերազմ է մղում մեր ինքնության դեմ, մեր հոգեբանության դեմ, մեր արժեքների դեմ։ Պարոն Չուկասյան, խոսեցիք Արցախի հարցի մասին, բայց Նիկոլ Փաշինյանը հիմա փաստացի ով ղեկավարն է Հայաստանի Հանրապետության, ասում է նույնիսկ Արցախի մասին խոսելը դա պատերազմի կոչ է, դա որակում է սադրանք, նույնիսկ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենին ստիպել էր, այսպես ասած, որ ազատման դիմում ունի, ինչը թե համարձակվել էր ԱՄՆ փոխնախագահ Վենսին Արցախի պատմության մասին գիտք նվիրելը, համարելով դա սադրիչ քայլ։ Բայց օրինակ սադրիչ չի, երբ որ մարդու անունը Արարատ է։ Ինչի է իր արտաքին գործերի նախարարին օրինակ պահում այդպիսի անունով, դա սադրանք է։ Ինչ է օտար մի հատ իրենց ասելով երկրի պատկանող լեռան անունով կոչում քո արտաքին գործերի։ Այդտեղ որևէ սադրանք չկա։ Գուցե մի օր էլ Ես ուզում եմ ասել, ինչից պիտի հրաժարվես, հերթով պիտի հրաժարվելով գնաս, որ չսադրես, այդ կկուի հոգեբանությամբ, դրա մասին շատ ենք խոսել, չէ, որ կկուի հոգեբանություն է քարոզում մեր ժողովրդին, որ էս էլ տանք, են էլ տանք, որ ծառը չկտրեն։ Պարոն Չուկասյան, որոշակի պնդումներ կան, նորից վերադառնանք ընտրություններին, որ ԱԺԲ-ն ի սկզբանե չէր ցանկանում մասնակցել ընտրություններին, որպեսզի ձայներ չփոշիացնի, սակայն արևմուտքից ձեզ այսպես ասած ստիպել են մասնակցել, որ Փաշինյանի վերընտրությունը լեգիտիմացնեք։ Ինչ կասեք այս դիտարկման մասով եւ երբևէ նման ակնարկ եղել է, քանի որ գիտենք Փաշինյանը այսպես փաստացի արևմուտքի աջակցությունն է վայելում։ Նախ սկսենք նրանից, որ մենք այդպիսի որոշում չենք ունեցել չմասնակցելու։ Մենք ուղղակի մեր որոշումը ավելի ուշ ենք արել, որովհետև տարբեր կարծիքներ կային մասնակցության կամ չմասնակցելու վերաբերյալ։ Եվ առհասարակ մեր քննարկումները ոչ թե միայն մասնակցել չմասնակցելու մասին էր, այլ իմաստի մասին էր, գործողությունների քաղաքական իմաստի, թե որտեղ բանով ընտրություններով չի վերջանում ժամանակը, դրանից հետո հորիզոնալ լինելու, մենք այն կողմել ենք նայում, ինչ է լինելու։ Հիմա ինչ կլինի, եթե Նիկոլը մնա։ Հիմա Նիկոլը որոշակի, այսպես ասած, թաքնվելով արևմտամետի դիմակի տակ, ինքը իրականում թուրքական շահերն է առաջ տանում Հայաստանում, եւ այստեղ չի էլ թաքցնում, չէ։
իր արտահայտությունները, ասենք թուրանական նախագծի մասին եւ այլն։ Այսինքն ինքը պատրաստ է ինտեգրվել, յան մնալով դառնալ, գիտեք ինչ, հիմա ադրբեջանցիները ակտիվորեն մի ամբողջ ինստիտուտ են պահում, որը ամենօրյա ռեժիմում խոսում են մասին, որ գոյություն ունեն թուրք քրիստոնյաներ։ Էջմիածին իրենք են սարքել, Մաշտոցը, Բատարերը, Տիգրան Մեծը, դրանք բոլորը թուրքեր են եղել։ Այսինքն թուրք քրիստոնյաներ։ Հիմա մենք փաստորեն մեզ այդպիսի մի հատ դեր են ուզում հատկացնեն, հետո կարող են ասել, թե գիտեք, այդ քրիստոնյանն էլ մի բան չի, լավ կլինի, այդ էլ փոխեք։ Հա, ուր ենք հասնելու, ուր է մեր առասարակ կարմիր գիծ կա մեր ինքնության, որտեղ է, այդ արժեքները որտեղ են։ Մենք չէ որ անցել ենք այդ դասերը 100 տարի առաջվա այդ բարեկամության, խաղաղության 1908 թվականին հեղափոխությունից հետո երիտթուրքական եղբայրություն, հավասարություն Օսմանյան Թուրքիայի դրամանիշների վրա հայերեն տառեր էին, հայերենն էր, հասկանում եք, Օսմանյան Թուրքիայի բաների փողի վրա հայերեն տառեր էին գրված, բայց ինչ մնաց դրանից, իրականում պիտի հասկանալ, ասենք, խնդիրը ինչում է, մենք գործ ունենք մի հատ հանցագործության հետ, որը 100 տարի առաջ եղել է, բայց դրա հետևանքները մինչև հիմա մենք մեր վրա զգում ենք։ Բայց Նիկոլ Փաշինյանն ասում է դեռ պիտի հասկանանք ինչ է եղել։ Դե Նիկոլ Փաշինյանը երբևիցե չի էլ հասկանալու, եթե մինչև հիմա չի հասկացել, եւ եթե մեր ժողովուրդն էլ մինչև հիմա չի հասկանում, թե Նիկոլ Փաշինյանը ով է, ուրեմն էլի չի հասկանա երբևիցե։ Այստեղ խնդիրը քո ինքնության, նորից եմ ասում, պատերազմը մեր հոգեբանության մեջ է, մեր ուղեղների մեջ է այսօր, որտեղ նա փորձում է մեր ինքնությունը փոխել, մեր արժեքները փոխել։ Գիտեք, էպոսի մեջ, մեր Սասնա ծռերի կա այդ դրվագը, որ Դավիթը փոսն է ընկնում, չէ՞։ Եվ այդ փոսում ընկած վիճակում, իսկ մենք ազգովի փոսն ենք ընկել հիմա, եւ առաջի անգամ չի։ Պատմության մեջ էլի եղել է, պատմական հիշողության մեջ դա արտահայտվում է առասպելական ձևով, որ այո, Դավիթը կարող է փոսը ընկնել։ Բայց այդ ժամանակ ինչ է լինում, Ձենով Օհանը երազ է տեսնում եւ այդ երազի մեջ երազից արթնանում է, գնում է, սկսում է կանչել, ասում է Դավիթ, հիշիր խաչ պատերազմին, չէ՞, եւ հիշիր քո արժեքները Մարութա Սուրբ Աստվածածին եւ այլ բաներ։ Այդ արժեքները հիշելը մոբիլիզացնում է մարդուն, ուժ է տալիս։ Եվ այդ արժանի առանց արժեքների դու իսկ դրա հիմա ինչ արժեքներ են մենք քարոզում, ասենք հերոսը հարկատուն է, չէ՞։ Սա արժեքի պատկերացում է։ Կամ այդ բանը նախընտրական ընթացքում այդ ժեշտի կտորը, որ բաժանում է ինքը, չգիտեմ, ժեշտա, պլաստմասա ինչա, իր պատկերացմամբ դա ինչ որ սիմվոլ է, որով ինքը արժեք է, չէ՞, ուզում արժեքը ինչից է սկսվում, արժեքը նախ սկսվում է մեր հոգում, հետո տարածվում է տարածքի վրա, հետո մեր ընտանիքի վրա եւ այլն։ Եթե մենք կարողը չենք դրա, ինչ կարեւոր է, թե ինչ սահմաններում է քո Հայաստանը։ Ինչ կարեւոր է։ Դու արժեք չունես, առաքելություն չունես, դրա մասին չես ուզում խոսես կամ այնպեսի կեղծ արժեքներ ես տալի, որ ոչ մեկին ոչ մի բանով չի գրավում։ Բացի ամենաստոր խավից մարդկանց, որ ասենք լափելու եւ լակելուց բացի ուրիշ ոչ մի հետաքրքրություն ես կյանքում չունե։ Ինքն էլ դրա փայլուն օրինակն է, չէ՞, ամենտեղ է դա քարոզում։ Ուրիշ ինչ է ասում, ինչ արժեքներից է խոսում։ Պարոն Չքասյան, խոսեցինք արդեն արևմուտքի աջակցության մասին, ինչ եք կարծում այս պայմաններում ընդդիմությունը, այդ թվում դուք կկարողանաք ընտրություններով իշխանապողության հասնել։ Ես արևմուտքի մասին չավարտեցի, այդ հարցը մի քիչ ուրիշ խոսակցություն եղավ, բայց արևմուտքը, տեսեք, արևմուտքը միանշանակ չի։ Արևմուտքում տարբեր, անգամ նույն երկրներում, Միացյալ Նահանգներում տարբեր ուժեր կան։ Առավել եւս, եթե նայում ենք Եվրոպա, Միացյալ Նահանգներ տարբերությունները, այսօր շատ լուրջ փոթորկուն ժամանակ է, քաղաքակրթական փոփոխություններ են կատարվում, դիրքերը կարող են շատ կտրուկ այսպես փոփոխվել տարբեր ուժերի։ Այո, այսօր ամերիկյան մանյովր է կատարվում, այստեղ իրենք չեն ուզում, որ այստեղ իսկապես եւ դա մեր շահերի մեջ է մտնում, որ պատերազմ չլինի այս բային։ Եվ իրենք ամեն ինչ արեցին, որ այդ պատերազմը չլինի։
հիմա դրա համար որոշակի մանյովրեր արվում են։ Ճիշտ ինչպես օրինակ Վենսը եկավ Երևան, գնաց Եղեռնի հուշարձան, հետո այդ նկարները հանեցին, չէ՞։ Սա մանյովր է, սա ոչ թե Երևանում է որոշվել այդպես անել, այսա երկուստեք դիվանագիտական քայլ է, որ այնքան չսրեն հարաբերությունները Թուրքիայի հետ, որովհետև պատերազմը գնում Իրանի հետ։ Բայց այն փաստը, որ ինքը գնացել է այդ հուշարձան, դա ոչ միայն ասելով հայկական կողմի խնդրանքներ, այլ դա Միացյալ Նահանգների պետական քաղաքականությունն է, որը արտահայտվել է կոնգրեսով եւ Ամերիկայի նախագահի կողմից երկու կուսակցությունների միացյալ որոշումով, դա խորքային ամերիկյան որոշում է ռազմավարական շահերի։ Եվ ուստի այսօրվա այդ մանյովրերով մենք չենք կարող, ասենք, ամբողջ նույն Միացյալ Նահանգների քաղաքականությունը բնութագրել։ Այո, շահեր կան, որոնք իրենց համար առաջնային են, մենք է պիտի մեր շահերից ելնենք նախև առաջ, եւ մեր շահերը կարողանանք պաշտպանել, անգամ եթե ինչ-որ պահեր լինում է, որ մանյովրի խնդիրներ են։ Նիկոլ Փաշինյանի կերպարը ժամանակավոր կերպար է, նույն արևմուտքի համար շատ լավ հասկանում են, արևմուտքում կան ուժեր, որոնք հասկանում են, որ տարածաշրջանում չեն ուզում Թուրքիայի ուժեղացում, իսկ եթե մենք պատկերացնենք Նիկոլ Փաշինյանի մնալը, այդ նշանակում է թուրքական պրոյեկտի ուժեղացում։ Դրա համար այդ ուժերը գոյություն ունեն միջազգային, մենք կողմնորոշվում ենք այդ ուժերի վրա եւ բազմաթիվ պատճառներ կա, դրա համար էլ մենք մեր լոբիզմը, որը Վաշինգտոնում անում ենք, եւ ոչ միայն Վաշինգտոնում, մենք միջկուսակցական հանդիպումներ ենք անում տարբեր ֆորումների ժամանակ, ասենք նույն պահպանողական ուժերի ֆորումները, որոնք տեղի են ունենում, մեզ հրավիրում են, մենք նաև եվրոպական այդ ուժերի հետ ենք ուղղակի հանդիպումներ անում, Հայաստանում չկա երկրորդ այդպիսի կուսակցություն, որ այդքան լայն լոբիստական եւ միջկուսակցական աշխատանքներ վարի այսօր այն ուժերի հետ, որոնք այսօր աշխարհում այս քաղաքական փոփոխություններն են իրականացնում։ Այսինքն խոսել են մասին, որ արևմուտքը այսպես, Վենսը ասեց, բայց նորից եմ ասում, դա մենք ընկալում ենք որպես մանյովր։ Եթե այնուամենայնիվ Փաշինյանին հեռացնելու հնարավորություն ստեղծվի ընտրություններով, կոալիցիա կկազմեք օրինակ Սամվել Կարապետյանի, Ռոբերտ Քոչարյանի կամ Գագիկ Զարուկյանի հետ։ Ուրեմն տեսեք, նախ հարկավոր է, որ Հայաստանում գիտակցվի այս հանգամանքը, որ եթե Նիկոլ Փաշինյանը մնում է, մենք գործ ենք ունենալու բացահայտ արդեն հայտարարված օրակարգի հետ, հակահայկական, նեոբոլշևիկյան, պրոթուրքական, ապազգային օրակարգի հետ։ Սա հայտնի է, այլևս, այսինքն որևիցե դիմակներ չեն կրում այս մարդիկ։ Հիմա այն ուժերը, որոնք այս ընտրությունների ընթացքում կարող է հայտնվեն խորհրդարանում, գոնե այն ինչ որ մենք լսել ենք, ասենք նույն Սամվել Կարապետյանի կողմից, մենք կուսակցության կողմից, մենք չենք տեսնում իրենց դրոշի վրա նման որևիցե արտահայտություն։ Դա չի նշանակում, որ մենք նույնանում ենք Սամվել Կարապետյանի հետ, բայց այս հարցում, օրինակ եկեղեցու հարցում, այլ արժեքների հարցում մենք կարող ենք ընդհանուր որևիցե շահ ունենանք միացյալ այդ ուղղությամբ ինչ որ գործողություն անելու։ Բայց մենք որպես ինչու ենք որոշել նաև մեր ինքնությունով մտնել խորհրդարան եւ այս ընտրություններ, որովհետեւ կան տարբերություններ նույնպես, նույն Սամվել Կարապետյանից ուժի հետ, գաղափարական, որը մենք այդ երկխոսության ընթացքում կարող ենք փորձել համոզել եւ նաև ազդել քաղաքական դաշտի ձևավորման վրա։ Այսինքն այստեղ, բայց եթե վաղը պարզվի, որ ասենք այդ ամեն ինչը ընդամենը դրոշ է իրականության հետ գործ ունի, մենք կլինենք ընդդիմադիր հենց նույն Սամվել Կարապետյանից։ Այսինքն խոսել այսօր ինչ կլինի հետագայում, դա կցույց տա կոնկրետ իրականությունը, այսինքն դեպքերի զարգացումը առաջիկայում նոր ընտրությունների ընթացքում եւ հետընտրական եւ նախընտրական ընթացքում շատ բան ավելի հստակ կլինի։ Այսօր խոսել թե հատկապես մենք ինչ քայլեր կձեռնարկենք, ժամանակը ցույց կտա։
Պարոն Չկասյան, Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության արդյունքում շատերի մոտ այսպես տպավորություն կա, որ Նիկոլ Փաշինյանը արևմտամետ է, Հայաստանը տանում է արևմուտք, բայց միևնույն ժամանակ օրինակ ռուսական ռազմաբազան Հայաստանի տարածքից դուրս բերելու օրակարգ չունի, դրա մասին վերջերս Լեհաստանում նույնիսկ հայտարարեց, այս ամենի համատեքստում դուք ինչ գնահատական կտաք Նիկոլ Փաշինյանի վարած արտաքին քաղաքականությանը արևմուտք Ռուսաստան այս հարաբերակցությունների արդյունքում։ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը շատ պարզ է։ Դա ֆլուգերի գիտեք, չէ՞, այդ միջնադարյան քաղաքներում, ասենց աքաղաղներ կային, որ դրվում էին շենքերի գլխին, որ ասենք գնում էր քամին ցույց էր տալի, որ ուղղությամբ է պատտվում։ Այդ ֆլուգերի քաղաքականությունն է, այսինքն ինքը ոչ թե ճկուն է, որ եւ սրանց հետ եմ շփվում եւ նրանց հետ եմ շփվում, այլ ուժը որտեղ որ այդ պահին ավելի պատում է, ինքը միանգամից թեքվում է այդ ուժի կողմը։ Ինքը չունի ինքնուրույն որևէ սեփական, ասենք, ճկունության գործողություն։ Ինքը ուժի տակ թեքվող ընդամենը դա ճկունություն չի։ Ուստի իր արտաքին քաղաքականության ամենաճիշտ բնորոշումը դա ֆլուգերային քաղաքականությունն է, որտեղ ինքը չի հենվում որևէ կարմիր գծերի վրա, որևէ արժեքների վրա։ Հիմա շատերը կարող են ասել, դե մենք ինչ ուժենք, որ մի բան էլ ինչ որ մեր բաներով հանդես գանք, հա, մեր շահերը այդպես հակադրելով եւ այլն։ Ոչ, այդպես չի։ Պատմությունը այկիդոյի այդ մարտարվեստի մեջ փոքր ու մեծ ուժերի անպայման չի հավասար լինեն ուժերը, որպեսզի իրար հետ կարողանան, ասենք, փոքր ուժը դիմագրավի մեծին։ Եթե շահերի տարբերություն կա եւ դու գիտակցում ես դա, դու որպես փոքր ուժ որդեգրում ես այկիդոյի ասիմետրիկ քաղաքականություն եւ դա մտածված, գիտակցված քաղաքականություն է, որը թույլ է տալի մոբիլիզացնել քո թեկուզ փոքր ուժերը, բայց ողջախոհ ձևով եւ ճիշտ քաղաքականություն որդեգրել նաեւ մեծ ուժերի դեմ հանդիման, ով ուզում է այդ մեծը լինի։ Եթե գիտեք ինչ, մեր պատմությունը ցույց է տվել, չէ, որ անգամ համաշխարհային պատերազմի ժամանակ առաջի, որ մենք ոչ պետություն ունեինք, ոչ զենք ունեինք եւ այլն, բայց այդ պայմաններում այն փոքրաթիվ հայկական ուժերը, որոնք որոշում էին դիմադրել եւ այդ դիմադրությունը կազմակերպել շատ անհույս պայքարի ձևով, ավելի հաջողակ գտնվեցին, քան այն ուժերը, որոնք հանձնվեցին։ Ես ուզում եմ մի օրինակ բերել, ուրեմն ամերիկյան 15 թվականին Միացյալ Նահանգները պատերազմի մեջ չէր Թուրքիայի հետ, ուստի ամերիկյան մարդասիրական կազմակերպությունը ներկա էին Թուրքիայում ու տեսնում էին ինչ է տեղի ունենում։ Ուրեմն այդտեղ կա ամերիկյան կոնսուլի նամակները, որ ուղարկում է պետդեպարտամենտ եւ դեսպանատուն, զարմացած նրանով, որ ուրեմն թուրքերը պահանջել են 15 թվականին, որ հայերը զենքերը հանձնեն, հայերը որոնք չունեին զենքեր, գնում էին իրենց փողով, զենքը գնում էին քրդերից, հետո հանձնում էին թուրքերին։ Եվ այս ամերիկյան դիվանագետը ասում է, ես զարմացած եմ, սա ինչ է նշանակում, ինչպես կարելի է այսպիսի վարք ունենալ, այսինքն դու փող ունես, դիմադրելու կարողություն ունես ու գիտես, որ քեզ սպառնում են ու դու գնում ես այդ փողով, այդ զենքը առնում ես, հետո այդ զենքը հանձնում ես ու դրանից հետո քեզ տանում են անապատ։ Այս պատմությունը, այս պատմության դասերը մեր ժողովրդի մեծ մասը անցել է։ Հիմա կան երևի ընտանիքներ, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի ընտանիքը, որը այդ պատմությունները չի լսել երևի։ Բայց մեր ժողովրդի մեծամասնությունը լսել է այս բանավոր պատմություններով անգամ գիտի, թե ինչով ենք անցել 100 տարի առաջ։ Եվ մենք իրավունք չունենք այդ պատմական հիշողությունը մոռացության տալու։ Այն դեպքում, երբ որ դու որոշում ես դիմադրել, Աստված քեզ օգնական է գալիս։ Ինչ ուժերով, ինչ ձևերով, մենակ ինքը գիտի, բայց քո դիմադրության այդ չհանձնվելու կարողությունից սկսվում է մի զարմանալի բան, որ վերջում Հայաստանի Հանրապետություն կոչվեց, որտեղ
5 թվականից հետո ենթադրել, որ կարող էր Հայաստանը անկախ հանրապետություն դառնալ, երբ որ երկու խոշոր կայսրությունների արանքում էր եւ համաշխարհային պատերազմում այդպիսի զոհեր էր տվել, բայց եթե չլինեին ընդդիմադրության փոքր վտակները, որոնք սկզբում տոկոս էլ չէին կազմում, ասենք Մուսալերում, Վանում կամ Շապինգարայի սարում, բայց այդ դիմադրության վտակները դարձան Հայաստանի Հանրապետություն, որտեղ այդ փորձի հիման վրա Արամը Մանուկյան կարող էր Երևանում դիմադրություն կազմակերպել։ Եթե չլիներին այդ փոքր 1%-անոց դիմադրությունները, մենք հանրապետություն չէինք կարողանա ստեղծել։ Ով պիտի ստեղծեր Թիֆլիսի իշխանությունները, որոնք չունեին այդ փորձը, թե այն մարդիկ, որոնց իրենց կաշվի վրա այդ ամեն ինչը անցել էին ու գիտեին մոբիլիզանալ արտակարգ իրավիճակներում եւ փրկվել։ Մենք դրա շնորհիվ ենք փրկվել։ Սա է այն հիմքը, եւ երբ որ մենք ասում ենք առաջի հանրապետության իրավական հիմքի վրա կառուցել ամեն ինչը, որտեղ այո, այդտեղ է մեր արմատը։ Մենք ամեն ինչով համաձայն չենք այն տեքստին, ինչ որ անկախության հռչակագրում գրված է, բայց առնվազն այնտեղ հիշատակումը կա առաջի հանրապետության, չէ՞։ Առաջի հանրապետությունն է, այո, մեր այս ինքնության արտահայտման պետականություն ստեղծելու կամային գործողություն է եղել, այդ ժամանակ է եղել։ Մնացածը դրա հետևանք են, նոր ժամանակների մասին է խոսքը։ Ուստի այսօրվա Հայաստանը շարունակում է մնալ առաջի հանրապետության ժառանգորդը իր ծնունդով։ Եվ պետք է շատ հստակ նայել, իսկ երբ որ ասում են դա անհաջողություն էր, այսինքն ի՞նչն էր անհաջողություն, Սարդարավետ ճակատամարտն էր անհաջողություն, որը ծնվեց Հայաստանի Հանրապետությունը։ Եթե չլիներ այդ դիմադրությունը, այդպես է լինում, ոչ ասելով է ինքնությունը ձևավորում, այո ասելով ինքնություն չի ձևավորում։ Երեխան, որ երեխա է, ինքը երբ որ ասենք մի բան չի ընդունում, խոսալ չգիտի, թքում է, ասում է ես իմը չի։ Այդտեղ ինքը եսը երևում է, որ սա կա ես։ Հիմա այս մարդու եսը ո՞րն է։ Որտեղ է իր ոչը։ Իր ոչը միայն Երևանում հայերին է ասում։ Ինքը երբեք դրսում չի կարողանում այն ոչը ասի, ինչ որ պետք է ասվի։ Չի կարողանում։ Այո, ասենք ասում են գնաց Մոսկվա, ոչ ասեց։ Ինչ գնա։ Եթե ոչ էիր ասում, չգնայիր։ Ինչ ես գնացել։ Չգնացիր, որ ինչ անես։ Գնացիր, որ ինչ անես։ Ոչ թե դա ուժի ցուցադրություն էր, դա ստիպված գնաց, ստիպված էլ հայտնվեց այդ վիճակներում։ Հասկանում եք։ Ոչը կլիներ, եթե ինքը չգնար։ Այդա կլիներ ոչ։ Կամ ձեր ասածի պես, եթե ոչ կլիներ, եթե որոշեր իր ատակին կողմնորոշումները հստակորեն։ Ես նորից եմ ասում, Ռուսաստան շատ մեծ անորոշություններ կա, շատ մեծ։ Այդ անորոշությունների հետևանքը մենք տեսանք Արցախում, ինչպես մեզ, ասենք, մանրադրամի նման օգտագործվեց։ Եվ մենք զգուշացնում էինք, այն եզակի ուժն ենք եղել, որ տարիներ առաջ զգուշացրել ենք, որ չի կարելի բանալիները անվտանգության հանձնել Մոսկվային կամ համարել, որ մեր բանալիները Մոսկվայում են։ Մենք անընդհատ դրա դեմ ենք եղել եւ զգուշացրել ենք, որ դա հանգեցնելու է աղետի, որը եւ հանգեցրեց, որտեղ մենք հույս ուներ, հա, մեր բանակը, բանակի ղեկավարությունը, քաղաքական իշխանությունը, որ ահա Մոսկվան թույլ չի տա, որ Արցախում նման աղետ տեղի ունենա։ Պարզվեց, որ սխալ էր, չէ՞։ Ուրեմն դրա հետ չպիտի կապեիր, դու քո անվտանգության հարցերը պիտի քո որպես դրա մասին էլ ենք խոսել, ինչպես պետք է պաշտպանությունը կազմակերպել։ 16 թվականին պարզ էր արդեն այդ ապրիլյան պատերազմից հետո, որ դրոնային պատերազմ է լինել։ Ավելի շուտ էր պարզ։ Անկամ հայկական բանակի, եթե դուք նայեք, հոդվածներ կա սպաների, որոնք հոդվածներ են գրել 2009-10 թվերին, որ հաջորդ պատերազմը դրոնային պատերազմ է լինելու։ Եթե մենք պատրաստ լինեինք, իսկ մենք կարող էինք, որտեղ այս տարածաշրջանում ամենաուժեղ տեխնոլոգիական միտքը հայերը ունեն։ Այսօր բարձր տեխնոլոգիական ներդրումների 70%-ը կենտրոնական Ասիա, հարավային Կովկասում, Հայաստանում է տեղի ունենում։ Մեր ժողովուրդը ի վիճակի էր շատ էժան գներով, այդ ինքնաթիռները, որ երկու հատ ինքնաթիռ գնել են, այդ փողով կարելի էր այնպիսի դրոնային հզորություն ունենալ, որ թույլ չտալ որևիցե հարձակում, որը տեղի ունեցավ Արցախում։ Այսինքն խոսել են մասին, որ հնարավոր չէր ասիմետրիկ պատասխան տալ,
այն էլ այսօրվա պատերազմները դրա ապացույց։ Այն դեպքում, երբ որ 16 թվականին քեզ դրոներով խփում էին արդեն։ Ու դու 4 տարի ժամանակ ունեիր։ 2 տարի Սերժ Սարգսյանը ուներ, 2 տարի էլ Նիկոլը ուներ։ 2 տարում մենք տեսել ենք Ուկրաինան ինչ զինական փոփոխություն է կրել, չէ՞։ Ինչ մենք չէինք կարող անել։ Կարող ենք, այդ ժամանակ ունեինք։ Ասել, որ անհնար էր պաշտպանվել, անհնար էր անվտանգություն ապահովել։ Դա ուղղակի նշանակում է Նիկոլի դիրքերին, հանձնվողական դիրքերին անցնել ու ասել, դե մենք փոքր ժողովուրդ են, գլուխներս կախ, չերևանք, բան, ձայն ձուն չհան։ Հա, բայց քեզ որպես այդպեսին մարսելու են։ Չեն թողելու, ասում են, որոշներն էլ ասում են, գիտեք ինչ, հիմա խելոք մնանք, մի քիչ ուժեղանանք, հետո իսկ ինչի թշնամին հիմար է, թույլ է տալու, որ դու ուժեղանաս, հետո իր դեմ դուրս գաս։ Եթե այսօր քո ոգեղենությունը թույլ չի տալի քեզ այդ դիմադրությանը սկսել, դու երբեք չես սկսի։ Իսկ այս մարդու մեջ դատարկությունն է, այնտեղ, ինչպես Վարուժան Ավետիսյանը ասում էր, դու ոչնչություն ես ու ոչնչություն էլ կմնաս։ Այո, իր մոտ չկա այդ ոչը չենք տես։ Ինքը ոչ կարող է ինձ ասի, ոչ կարող է ասի Հայաստանի ինչ որ ուժերի, բայց ինքը դրսում չի կարող այդ ոչը ասել, ոչ մի բանին։ Ինքը ուղղակի կամուն է հետևում, թե կամին որտեղից է փչում։ Պարոն Չքազյան, տեսնում ենք, որ ընտրություններին ընդառաջ տարբեր քաղաքական ուժեր հայտ են ներկայացրել մասնակցության ընտրություններին, ինչով է ԱԺԲ-ն տարբերվում մյուս ընդդիմադիր ուժերից, որ հանրությունը պիտի գնա, դա նկատի ունենալով, օրինակ ձայնը տա ԱԺԲ-ին։ Տեսեք, գաղափարական իմաստով ես կարծում եմ այն ներուժը, որ ԱԺԲ-ում կա, երևի մի քիչ անհամեստ պիտի հնչի, բայց այո, այսօր մենք տարբերվում ենք նաև դրանով։ Մեր մոտ կա մասնագիտական ներուժ, կա թե անցյալի այսպես արժևորման, հա, մեր մասնագետները, որոնք ասենք Արա Պապյանը, որը մեր ասենք ամբողջ այդ նոր շրջանի պատմության ֆունդամենտալ կարևորություն ունեցող փաստաթղթերի հրապարակումն է ապահովել, ունի դիվանագիտական փորձ, կան մարդիկ, որոնք ռազմաքաղաքական ահռելի ներուժ ունեն, որոնք եւ կյանքի փորձով ես նկատում եմ թե Ժիրայր Սեֆիլյանը, թե Վարուժան Ավետիսյանը, որոնք հայեցակարգային առաջարկներ էին արել պաշտպանության կազմակերպման դեռևս 10 քանի տարի առաջ ազգ բանակ այդ ոզնու գաղափարը, որ անհավասար պատերազմում ինչպես կարելի է ոզնի դառնալ եւ այդ պաշտպանվել։ Այս ամեն ինչը հետո իհարկե վարկաբեկեցին Սերժ Սարգսյանները իրենց ազգ բանակով, բայց այդ գաղափարները փորձում էին գողանալ։ Նույն քաղաքացիական պայմանագրի գաղափարները, որով իրենք իբրև թե մտան, էլի մեր հիմնադիր խորհրդարանից, այսպես ասած, վերցրած գաղափարներ էին, որը էլի այլանդակեցին։ Խնդիրը հետևյալն է, որ մեր գաղափարական արտաքին կողմնորոշման մասին մեր խոսակցությունները այսօր եթե նայեք, աշխարհը հենց այդպես էլ գնում է, Ռուսաստանը նահանջում է։ Մենք դրա մասին երբանից ենք խոսել։ Մեր ժողովուրդը հասկացել է վերջապես։ Այո, այդ իմաստով մենք գաղափարական հաղթանակ ենք կրել։ Մեր ժողովուրդը ի վերջո հասկացել է, որ Ռուսաստանը չի կարող երաշխավորել։ Հիմա բոլորը խոսում են դրանից, Ռուսաստանը հիմա խնդիրներ ունի, չի կարող երաշխավորել։ Բա մենք ինչ էինք ասում։ Մենք ինչ էինք ասում։ Մենք ասում ենք գնանք պատերազմ սկսենք Ռուսաստանի դեմ։ Չէ, մենք ասում ենք պետք է այդ շահերի տարբերությունից ելնել։ Ուրեմն գաղափարական այդ աշխարհաքաղաքական, ռազմաքաղաքական վերլուծությունների փորձը նոր չի, այս ընտրությունների հետ չի եղել։ Մենք դրա մասին բազմիցս խոսել ենք, որ Արցախը դարձնելու են բան Աբխազիայի նման են փորձելու անել, հետո վերջում էլ մանրադրամի նման օգտագործելու են։ Այդպես էլ եղել է։ Այսինքն մեր կանխատեսումները քաղաքական նոր չեն։ Երկրորդ, մենք ոչ միայն այսպես քաղաքագիտական կանխատեսումներ ենք արել միայն կամ միջազգային իրավունքի հիմքերի վրա ենք լուծումներ առաջարկել դիվանագիտական, այլ նաև փորձել ենք հողի վրա կազմակերպել մեր ժողովրդի դիմադրությունը։ Կլինի դա երբ որ 15 թվում մենք գնում էինք Արցախ Բերձորի այդ հնարավոր քարոզը որ անելու համար արցախցիներին, որ իրենք պատրաստ լինեն ծանր, այսպես ասած, բեռը կրելու, մեզ ինչ եղավ, այսինքն այդ բոլորը հիշում են, չէ, այսինքն այդ Բերձորի ջարդը, որը եղավ,
Այսինքն մենք մեր մարմնի վրա ենք այդ կրել, Իգոր Մուրադյանն էլ էր մեր հետ այն ժամանակ ողջ էր, այդ մեր բոլոր հերոսները հարվածների տակ են եղել, ովքեր Արցախյան շարժման նաև նախակարապետն է եղել եւ այլն, կամ եթե խոսում ենք ապագայի մասին, տեսեք անցյալի, դուք ասում են անցյալի մասին եք խոսում, անդադ անցյալ, Վիլսոնյան բան Հայաստանի, չէ ժողովուրդ ջան, մենք մեր իրավունքների մասին ենք խոսում, ոչ թե անցյալի մասին ենք խոսում, իսկ ապագայի, այո, մենք մասին խոսում ենք, եւ դրա մասին էլ խոսում ենք որպես արհեստական բանականության դարաշրջան, նոր քաղաքակրթության դարաշրջան, որը հնարավորություն է տալու մեր տնտեսությունը եւ պետությունը կառավարել նոր ձևերով, ոչ թե պետությունը որպես բյուջեի բաշխիչ, ինչպես հիմա նստած են եւ իրանք իրանց բաներ են, պարգևավճարներ են վճարում, այլ արհեստական բանականության այս գործիքները օգտագործելով, նոր տեխնոլոգիական գործիքներ օգտագործելով, կոռուպցիայի եւ բյուրոկրատիայից ազատվել, որովհետեւ մեր ժողովուրդը իսկապես շունչ քաշի, որտեղ առանց տնտեսության անվտանգություն չի լինի։ Մենք խոսում ենք անվտանգության մասին։ Այո, դա առաջին պարտականությունն է պետության, բայց որպեսզի դա լինի, պիտի տնտեսություն լինի։ Իսկ տնտեսության համար դու պիտի օգտագործես այս նոր տեխնոլոգիական վերելքները, որոնք հնարավորություններ են։ Դրա մասնագետներն ենք մենք։ Ես ավարտել եմ ուրեմն ակադեմիայի հաշվողական կենտրոնի ասպիրանտուրան, ինչ է նշանակում ակադեմիա հաշվողական կենտրոն։ Թող որևիցե քաղաքական ուժ ասի, թե դա ինչ է։ Իսկ դա արհեստական բանականության գիտահետազոտական ինստիտուտն է հիմնադրված Մերգելյանի կողմից 1962 թվականին։ 60-ական թվերին Հայաստանը այնպիսի գիտական վերելքի մեջ էր, Հայաստանը աշխարհի ամենակարևոր, ասենք, միջուկային ֆիզիկայի, արհեստական բանականության եւ այլ, եւ այդ դպրոցների կրողներն ենք մենք։ Ես երրորդ սերունդ եմ ու այս ինչ որ հիմա աշխարհում արհեստական բանականության հետ կատարվում է, շատ լավ եմ պատկերացնում այդ ապագան։ Եվ այդ միջոցները օգտագործելով մեր ժողովրդին նոր գործիքներ տալով, ինչպես որ տպագրությունը փոխեց հայ ժողովրդին, ասենք, կորուստից հետո, Կիլիկիայի, չէ, կարողացան ստեղծել տպագրական այդ մշակույթը յուրացնել Մխիթարյանները, նոր կրթություն բերեցին, նոր վերելք սկսվեց ու ժողովուրդը հետո քաղաքական վերելք ունեցավ 19-րդ դարում։ Մինչև այդ ով էր մտածում, որ հայ ժողովուրդը կարող է վերածնվի հարություն առնի Կիլիկիայի կորուստից հետո։ Շնորհիվ այդպիսի տեխնոլոգիական փոփոխության։ Հիմա 500 տարի հետո առաջին անգամ հնարավորություն է բացվում ոչ թե մարդու մտքերը բազմացնել տպագրության միջոցով, այլ հմտությունները, այս ռոբոտիզացիայի հնարավորությունը փոքր ազգերի համար փրկություն է, որտեվ եթե քո արդյունավետությունը դու բարձրացնես 10-ից 100 անգամ, քո թիվը արդեն ոչ թե դու դառնում ես 2-3 կամ թեկուզ Նիկոլի ասած 5 միլիոնանոց ժողովուրդը, այլ քո արդյունավետությամբ դու կարող ես 50-ից 100 միլիոնանոց ժողովրդի արդյունավետություն ունենաս։ Մի բան, որ մենք հիմա տեսնում ենք, չէ, որ փոքր Իսրայելը ինչպես է անում։ Իհարկե ես ամեն ինչով համաձայն չեմ Իսրայելի քաղաքականության հետ, բայց այն ինչպես իրենք կառավարում են իրենց տնտեսությունը, ինչպես բարձր տեխնոլոգիաները, սովորելու բան կա։ Շատ տարբերություններ մենք ունենք հրեական պետության հետ, եւ մեր լրիվ ուրիշ քաղաքակրթություն է, բայց պետք է սովորել, ամենալավը վերցնել։ Կապ չունի ով է, թուրքն է, հրեանն է, պարսիկն է, ռուսն է, բոլորից պետք է վերցնել, զգացմունքներով չպիտի առաջնորդվել։ Ապագան հենվելու է 4-րդ արդյունաբերական հեղափոխության վրա։ Այս դրա մասին ով է խոսում։ Ով է խոսում։ Մենք խոսել ենք, բայց էլի ցավոք սրտի պոպուլիստական այդ այսպես ծովի մեջ, հա, մեր այս խոսքերը քիչ են տեղ հասնում, բայց այսօր մեր ժողովուրդը պետք է սրտով ընտրի, ոչ միայն մտքով։ Շատ բաներ կարող է դու չհասկանաս, օրինակ չհասկանաս, որ երբ որ ինքնաթիռ ես նստում, ինքնաթիռը ինչպես են նախագծել, բարձրագույն մաթեմատիկան ինչպես են օգտագործել ինքնաթիռը նախագծելուց, որ ապահով լինի։ Բայց երբ որ դու գնում ես նստում ես այդ ինքնաթիռ, դու օգտվում ես այդ բարձրագույն մաթեմատիկոսների աշխատանքից, ինժեներների աշխատանքից, ու պիտի հարգես, որ ունես այդպիսի մարդիկ։ Եթե դու չես հարգում, այլ պերաշկի ուտողներին ես հարգում, այդ քո ինքնաթիռը անվտանգ չի լինելու։ Հասկանում եք։ Այս է խնդիրը։ Դրա համար այդ տարբերությունը, այո, մենք վստահ ենք մեր ուժի վրա, որ մենք
որակ ենք բերում մեր քաղաքական դաշտին, մենք ինչ որ իմաստով աղի դեր ենք կատարում, համ ենք տալիս եւ դրա համար էլ որոշել ենք մասնակցել այս ընտրություններին, որտեղ դա ազդելու է ամբողջ դաշտի վրա։ Այսօր գլխավոր խնդիրը ազատվել այս դուրս բրծուկից եւ իր խմբակից, որտեղ սա կործանում է մեր համար։ Նախորդ շաբաթ արդեն ձեր խոսքում անդրադարձաք, որ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում էր իր նախաձեռնությամբ հանդիպում էր Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին եւ Հայաստան վերադառնալով Նիկոլ Փաշինյանը հրապարակեց, ներկայացրեց ՔՊ նախընտրական ծրագիրը։ Ձեր գնահատմամբ ինչու Մոսկվա այցից հետո այդ ծրագիրը հանրությանը ներկայացվեց, արդյոք պետք էր, որ այդ ծրագիրը այսպես արժանանար Պուտինի հավանությանը։ Նորից ես կարծում եմ, եթե դա փորձում են հանրությանը ներկայացնել, նաև արևմուտքի որոշակի շրջանակներին ներկայացնել որպես այսպես հակառուսական, պրոարևմտյան քայլեր եւ այլն, ես այդպես չեմ անցալում, որտեվ այդ խաղը ինքը նոր չի անում մեր հետ։ Այս արդեն որերորդ տարին է իշխանությանն, 8-րդ տարին է, 8 տարվա ընթացքում մեր կախվածությունը Ռուսաստանից միայն աճել է տնտեսական իմաստով, որևիցե փոփոխություն չի եղել մեր պարտավորությունների մեջ ռազմաքաղաքական եւ դա հնարավորություն չի ստեղծել մեզ, որ մենք կարողանանք ավելի լայնորեն օգտվենք, ենթադրենք նույն արևմտյան ռազմական օժանդակությունից, այս ամեն ինչը խոսում են մասին, որ այս մարդիկ այո կամային հատկություններ չունեն։ Մենք այս աղետներից հետո իհարկե շատ ծանր վիճակում ենք հայտնվել, ով էլ գա իշխանության, այդ ծանր բեռը կրելու է։ Մենք ծանր ժառանգություն ենք ստանում Նիկոլից։ Այո, Նիկոլն էլ էր ծանր ժառանգություն ստացել, բայց ես ասեցի, չէ, որ ինքը ժամանակ ուներ, այդ ինքնաթիռները ինքն է գնել, չէ, դրոններ գնելու փոխարեն։ Այդ չի կարող ասել, որ այդ նախկինների արդեն մեղք, նախկինները իրենց մեղքերը ունեն, բայց ինքը լիքը մեղք ունի։ Եվ մենք ժամանակ չունենք այլևս իրեն փորձելու, ինչը փորձենք։ Այս մարդու սպասելիքը ո՞րն է։ Մի հատ Երևանի վիճակը նայեք։ Երևանի էկոլոգիական վիճակը, հիվանդությունների աստիճանը համաշխարհային ռեկորդներ են խփում։ Օնկոլոգիական հիվանդությունները, մի հատ նայեք երիտասարդության մեջ ոնց է տարածվել։ Այս փոշին, այս շինարարությունը, որը արվում է անմիտ ձևով, ինչ կապ ունի ուրբանիզմի հետ, ինչ կապ ունի քաղաքաշինության, ճարտարապետության, սա ինչ ենք մենք ամբողջ այդ լափելու, լակելու նույն տրամաբանությամբ շարունակում ենք շենքեր սարքել առանց հասկանալու, բայց լավ այդ ճանապարհները, խցանումները, մեր մոտ հիմա գիտեք ինչա, քաղաքական խցանում է, բայց այդ քաղաքական խցանումը արտահայտվում է ֆիզիկական խցանումով, որը տեղի է ունենում Երևան քաղաքում։ Ինչ են ուզում անեն թեթևացնելու համար, ուզում են ակադեմիական քաղաք սարքել, 4 միլիարդ դոլարի ծախս անել, ուսանողներին հանել եւ դրանով թեթևացնել, այդպես են թեթևացնում քաղաքը։ Հանեք ձեր բոլոր բաները, այդ իշխանական այդ ձեր շենքերը, գնացեք այդ ակադեմիական քաղաքում մայրաքաղաք սարքեք, դեմ չեմ լինի։ Դրանից հետո Երևանը այնպես կթեթևանա, ձեզնից էլ եւ ամեն իմաստներով էլ, նաեւ զուտ քաղաքաշինական։ Այո, քաղաքաշինության մեջ նայեք, նույն խցանումն է, նույն մեր այդ քաղաքական խցանումը դրա հետևանք է, որտեղ մենք չենք ուզում հասկանալ Երևանը, երբ որ ծնվել է, իսկ ծնվել է նոր Երևանը 19 թվականին Թամանյանի պլանով։ Թամանյանի պլանի մեջ, որը հետո խորհրդային Հայաստանը նույնպես շարունակեց, մեր առաջին հանրապետության ժամանակ գրված պլանը, այդ պլանով Երևանը նայում էր Արարատին։ Ամբողջ Երևանի առանցքը եւ պլանավորումը Արարատի վրա էր կառուցված։ Եվ փողոցների լայնությունը այնպես էր հաշված, մարդիկ չէին հասկանում, այն ժամանակ ձի էին, չէ, հիմնականում քշում բանանում։ Այդ լայնությունը ոնց էր հաշվարկել այդ մարդը, որտեղ ուներ մասշտաբային մտածողություն ապագայի եւ այդ արժեքը, որը Արարատով այդ որտես խորհրդանշվում է, դրել էր հիմքում եւ խորհրդային Հայաստանում դրանից չկարողացան հրաժարվել։ Ամեն ինչ արեցին, փոխեցին, ասենք Մաշտոցի պողոտան ջարդեցին գլխավոր պողոտայի գաղափարը Արարատին նայող եւ այլն, չանցավ, այնուամենայնիվ Արարատի քաղաք մնաց։ Սրանք
ամեն ինչով փագում են համայնապատկերը Արարատից զրկվելու, բայց այդ Արարատը սովորական Արարատ չի, դա ուղղակի լեռ չի, դա որոշակի էներգիա է, այդ էներգիան այդպես է կառուցվել այս քաղաքը եւ իր չափերը եւ ամեն ինչը հաշվի առնվելով։ Հիմա այս մարդիկ ինչ են անում այս շինարարություններով։ Սա հիվանդագին երևույթ է, հասկանում եք, այս հիվանդությունից ազատվել է պետք։ Ես բազմիցս ասել եմ, Նիկոլ Փաշինյանը դա մեր իմունային հիվանդությունն է, իմունային իմունիտետի պակաս, որ ասում են, չէ՞։ Թույլ իմունիտետ, ցածր Այո, իմունիտետ։ իմունային պակասի արտահայտությունն է։ Եթե մենք ճիշտ ախտորոշվեցինք մեր այս հիվանդություն, ինքը դրա արտահայտությունն է, ինքը միակը չի, բայց եթե մենք հասկացանք, որ մենք այս ախտորոշումից ունենալով մենք կարող ենք ազատվել, հավատանք մեր, այսպես ասած, արժեքներին եւ ուժերին, որոնք մեզ ծնել են պատմության մեջ, ու գիտենք, որ այդ ոնց որ հեշտակի նման մեր հետ են, մեր պապերը, մեր այն արժեքները, որոնք մեր փոխանցել են, մենք կկարողանանք այս դժվարությունից դուրս գալ, այս փոսից դուրս գալ, այո, Երևանի փոսից էլ կարանք դուրս գանք, այս խցանումներից էլ դուրս կգանք, լուծումներ կա, այս ամեն ինչը լուծվում է, մեկ փոքր քաղաք է, փոքր երկիր է, այդ ամեն ինչը շատ հեշտ է լուծել, Աստված մեզ ամեն ինչ տվել է, բնություն, արև, ջուր, ամենակարևոր բաները ունենք, հրաշալի գեղեցիկ երկիր ունենք, սիրել է պետք, հավատալ է պետք, այս ամեն ինչի։ Եվ պարոն Չուկասյան, վերջում Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն կարծում է, որ ՀԱՊԿ պետք է շատ զգույշ եւ նրբանկատ լինի Հայաստանի հետ հարաբերություններում։ Ձեր կարծիքով ինչու է Լուկաշենկոն այդքան մտահոգված ՀԱՊԿ եւ Հայաստան հարաբերություններով եւ ինչ կստանա կամ կտուժի Բելարուսը եւ Լուկաշենկոն, եթե Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս գա ու արդյոք սա կապ ունի այս հայտարարությունը առաջիկա ընտրությունների եւ Փաշինյանի Մոսկվայցի հետ։ Գիտեք, ես հետաքրքիր բան հիշեցի, երբ որ դուք Լուկաշենկոին հիշեցիք, Լուկաշենկոյի հիմնական հարևան երկիրը դա Լեհաստանն է, չէ՞։ Լեհաստանը պետական մակարդակով որոշում է կայացրել հայկական հեռուստաալիք բացելու Լեհաստան։ Լեհաստանը ուր, Հայաստանը ուր, եւ ինչու հիմա։ Տեսեք, մենք մեր կարևորությունը լավ չենք հասկանում։ Թե աշխարհաքաղաքական որպես դիրք, թե որպես քաղաքակրթություն, թե որպես Երուսաղեմում Քրիստոսի սրբավայրերի 3 հիմնական խնամատար եկեղեցիներից մեկը, թիվս ասենք Հռոմի եկեղեցու, ուղղափառ հունական եկեղեցու եւ մենք լավ չենք հասկանում, որ դա միլիարդանոց բնակչության մասին ենք խոսում։ Այս ամեն ինչը մեզ ներկայացում է որպես պատահականություն, ոչ կարևոր հանգամանքներ, որ մենք այսպես բան ենք էլի, ինչ որ անհասկանալի հայտնվել ենք պատմության մեջ, հիմա էլ ինչ որ ձևով յոլա ենք գնում, հայտնի չի երբ ենք վերանալու, բայց գոնե մի քիչ էլ յոլա տանենք, հա, այդպես չի։ Այն բոլոր դեպքերում, երբ որ հայերը հասկանում են իրենց առաքելությունը տարածաշրջանում եւ աշխարհում, այդ ուժերը գումարվում են մեզ եւ մենք կարողանում ենք նորից վերելք ունենալ։ Եվ դա եղել է պատմականորեն այս սինուսոիդայի օրենքով, տատանումներ են եղել։ Մենք վերելքներ ենք ունեցել, հետո վայրեջքներ ենք ունեցել, հետո վերելքներ ենք ունեցել։ Մեզ ուզում են ներկայացնել, որ մենք անընդհատ վայրեջքի մեջ ենք եղել։ Պատմությունը այդպես չի։ Մենք կարողացել ենք անհավանական վիճակներից դուրս գալ, նորից քաղաքական ասպարեզ մտնել, նորից իշխանություն, թագավորություն, Կիլիկիայի փայլուն 300 տարիները, սա ինչ որ տարօրինակ ժողովուրդ է, գիտեք, ամբողջ անտիկ շրջանից 5 պետություն կա, որոնք շարունակում են գոյություն ունենալ, մնացած պետությունները բոլորը նոր են, 5-6, լավ, այդ 5-6-ի մեջ մեկը մենք ենք, թեկուզ փոքր, մնացածները Չինաստան, Հնդկաստան, ասենք Հունաստան եւ այլ մեծ բաներ են, Իրան, բայց այդ ո՞նց է որ մենք մնացել ենք, կամ մեկ էլ ասենք Իսրայելը, հա, այդ բոլորի մեջ շատ փոքր քանակ է, այդ ո՞նց է որ աշխարհում այդքան 3000 լեզու է, չէ, բայց ընդամենը
15-16 հատ այբուբեն է օգտագործվում, որոնցից մեկը քոնն է։ Այս ամեն ինչը պետք է գնահատել։ Սրա հիման վրա է ուժը գալիս քեզ։ Այդ ուժը տրվում է դրա հիման վրա։ Երբ որ դու չես հասկանում ուժի աղբյուրը, ու այդ լափելու ու լակելու մեջ ես տեսնում միայն, դու զրկվում ես այն նրանից, ինչ որ ունես, ու քեզնից վերցնելու են, որտեղ այդպես է։ Դու անելիք ունես այս աշխարհում, եթե ծնվել ես, եթե որպես ազգ կաս, պիտի հասկանաս անելիքը։ Այս տարածաշրջանում անելիքը ո՞րն է քո։ Իսկ այս տարածաշրջանի, այս բուրն իրադարձությունների մեջ դու շատ լավ միջնորդ ես։ Արևմուտքի եւ արևմուտքի միջև ամենակիչ ժողովուրդներից մեկն ես, որին բոլոր կողմերը ընդունում են։ Նույն պատերազմող Իրանը եւ Միացյալ Նահանգները երկուսն էլ քեզ ընդունում են։ Բայց դու ինչ ես անում։ Կարողանում ես քո դերը ինչ որ ձև երբևէ փորձել ա Նիկոլ Փաշինյանը ինչ որ միջնորդական գործողություն անի, մասնակցի, չէ։ Էլի բանն է, այդ իր ֆլուգերը, հա, կամինես կողմ կքաշի, կամինեն կողմ կքաշի։ Բա քո բանը դուր է, քո եսը դուր է։ Ինչի՞ ես խոսում։ Խոսիր։ Քո տարածաշրջանի խնդիրն է։ Մեր քաղաքակրթությունը մենք չենք ուզում տա Իրանը բանանի, մասերի բաժանվի։ Բայց մեր դաշնակիցը նաև Միացյալ Նահանգները։ Ուրեմն ո՞նց անել, պետք է կարողանալ համարձակություն ունենալ։ Քաղաքական առաջնորդն ու դիվանագետը սա է։ Ոչ թե Նիկոլի նման, ասենք, թռնում է Մոսկվա, գալիս է անիմաստ ձևով։ Ինչի թռար, ինչի հետ եկար, ինչի գնացիր, ինչի եկար։ Իսկ Լուկաշենկոյի մասին էլ ինչ պիտի խոսեմ։ Ասենք կոլխոզի նախագահ, նրա հետ ինչ խոսես։ Կոլխոզի նախագահի հետ, կոլխոզի նախագահի նման է խոսում ես։ Կոպիտ, կոշտ, ոնց որ ինքն է։ Նրան ինչ, ասենք, տեսնել իր մեջ ինչ որ մի հատ գործիչ, չգիտեմ, ինչ որ կարևոր մարդ, ես կարևոր էլ չեմ համարում։ Շատ ավելի կարևոր երկրներ կա, կողքի երկրներ, ինչպես Լեհաստանը։ Ինչի՞ չես գնում լուրջ քննարկումներ անում նույն Լեհաստանի հետ։ Ռուսաստանի հետ կապված։ Ռուսաստան մեզ մեղադրում են որպես հակառուսական ուժ։ Ժորժ ջան, մենք երբևիցե այտենց ժողովրդական ոչ մի բան չենք ասել։ Մենք ասել ենք, որ այն իշխանությունները, որոնք հակահայկական քաղաքականություն են վարում, եթե թշնամական գործողություն է, պետք է իրանց որպես թշնամի դիտես։ Այդ չի նշանակում, վաղը մյուսօր ես չգիտեմ ինչ ալնել Ռուսաստան, շատ մեծ անորոշություններ ունի, ինքը բանի մեջ է, նահանջի մեջ է։ Մենք պետք է մի ժողովրդից զգուշացնեինք դրա մասին։ Ցավոք սրտի այդ զգուշացումները ուշ է տեղ հասնում։ Հիմա հասել է, հա, ինչ որ չափով, որ մենք պետք է հեռավորություն պահենք։ Մենք չենք կարող այդպիսի կախման մեջ լինել։ Բայց Նիկոլ Փաշինյանը կախումը մեծացրել է, տնտեսական կախումը մեծացրել է։ Ասում են ուրիշ ճար չուներ, ինքը ինչ կարող էր անել։ Ամառ ասեցինք նույն տնտեսական քաղաքականության մեջ այս տարիների ընթացքում մի հատ նայեք արհեստական բանականության վերաբերյալ իր որոշումները ինչ են։ Կրթության նոր օրենք են ընդունել։ Այդ կրթության նոր օրենքում որևիցե տող կա արհեստական բանականության վերաբերյալ։ Կարող է իր չէ անել 8 տարվա մեջ։ Պարզ էր չէ, որ այդ արհեստական բանականությունը 62 թվականից քո մոտ մասնագետներ ես ունեցել։ Անձամբ ես իրեն, երբ որ իշխանություն էր գալի 18 թվականին, խոսել եմ, երբ որ ինքը եկավ հացադուլի ժամանակ ինձ մոտ, ես իրեն ասում էի, որ դու ոչ թե հեղափոխության առաջնորդ լինես, այլ բարձր տեխնոլոգիական առաջնորդ, եթե քեզ հիշելու են, ասած ես չեմ հասկանում այդ բաները։ Այդ չես հասկանում, վստահիր, հասկացողներին վստահիր, ուր է քո շրջապատում այդ հասկացող մարդիկ, որոնք այդ գործողությունները արեցին, բացի այդ հիմար գաղափարից, ակադեմիական քաղաքի, որը չունի ոչ մի ստրատեգիա։ Նախ պետք է ստրատեգիան որոշես երկրի, հետո կրթության ստրատեգիան որոշես։ Դու ստրատեգիա չունենալով որոշում ես ինչ-որ կրթական կլաստեր սարքես, ինչի համար չես հասկանում։ Նպատակդ ո՞րն է։ Ինչի պիտի կոնսերվատորիայի ուսանողը, որը օպերայի կողքն է ու գնում է իր ինչ-որ ժամեր ընդեղ անցկացնում, գնա ինչ-որ աշտարակ։ Ինչի համար։ Ինչ տրամաբանությամբ։ Գնացեք ինքներդ աշտարակում, ընդեղից կառավարեք։ Շնորհակալ եմ, պարոն Չուկասյան, անչափ հետաքրքիր զրույցի համար։ Իմ հյուրն էր ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Գարեգին Չուկասյանը։ Կհանդիպենք։